Yesterday was a difficult game. Այո, իսկապես բարդ հանդիպում ստացվեց, մենք հաղթում ենք 1-0 հաշվով, բայց ինչպես այսօր, այնպես էլ վերջին 2-3 խաղերում մենք նույն սխալները կրկնում ենք, ինչի արդյունքում էլ չենք հաղթում։ Մենք պետք է շարունակենք քրտնաջան աշխատել, որպեսզի շտկենք բոլոր սխալները ու լավ խաղ ցուցադրենք։ Բաց թողած գոլը կենտրոնացվածության պակասի արդյունք է։ Ինչ կարող եմ ասել, սա ֆուտբոլը այսպես էլ է պատահում։ Խաղի տեսակությունը կնայենք ու հետևություններ կանենք։ Առաջնության ավարտն է, բոլորը հոգնած են, ավելի նյարդային են դարձել։ Ուրախալի այն է, որ մենք թիմի ներսում ընկերական կոլեկտիվ ունենք, ինչը շատ կարևոր է։ Մրցաշրջանի վերջնական մասն է, իսկ մենք էլ պրոֆեսիոնալ ֆուտբոլիստներ ենք, մինչև վերջ խաղալը մեր գործն է, և մենք դա պետք է անենք։